Հարմավիր քրեակատարողական հիմնարկն է, այն շահագործման կհանձնվի հունիս ամսին՝ տեղավորելով 400 դատապարտյալ։ Մասնաշենքի 96 խցերից յուրաքանչյուրում հնարավոր կլինի տեղավորել 4 դատապարտյալ։ Նորակառույց քրեակատարողական հիմնարկն ունի գրադարան, Վարսավիրանոց, Խոհանոց և ոչ միայն։ Հարազատ է գարսը երկուն է հերերթեքին տետասան, որպես կանոն մեր հիմնարկներում, բայց այդ պայման աստեղծած, որպես երեխան ես տեկ խնի, մնա։ Արտադատության նորանշանակ նախարար Հովհաննես Մանուկյանը վստահեցրեց, Արմավիրի քրեակատարողական հիմնարկը կառուցված է եվրոպական ստանդարտներով։ Ամեն ինչ արվել է, որպեսզի դատապարտյալների կենցաղային պայմանները բարելավվեն։ Թերևս այս կոմպլեքսը, Արմավիրի քրեակատարողական այս հիմնարկը բավականին լուրջ առաջընթաց կլինի, համակարգը ունի գերբերնված է և կարծում եմ, որ այս հիմնարկի բացումը բավականին կթեթևացնի համակարգի վիճակը։ Նախարարի խոսքով, թեև շենքային պայմանները համապատասխանում են ժամանակակից ստանդարտներին, բայց դրանից զատ կան լուծման այլ խնդիրներ ևս։ Մասնավորապես պրոբացիոն ծառայության հիմնադրման խնդիր ունենք մենք այս համակարգում, դա վերաբերվում է այն պատիժներին, որոնք ազատազրկման հետ կապված չեն, որոնց ծավալը մենք պետք է ընդլայնենք օրենսդրությամբ, որը օգտակար է լինելու թե դատապարտյալների սոցիալիզացիայի տեսակետից ավելի հեշտ ինտեգրվելու դասարակությանը և նաև բնականաբար թեթևացնելու է, բեռնաթափելու է քրեակատարողական ազատազրկման վայրերը։ Արմավիրը փակ տիպի քրեակատարողական հիմնարկ է, որտեղ բանտարկյալները կտեղափոխվեն Հայաստանի Հանրապետության բոլոր քրեակատարողական հիմնարկներից։ Այս տարվա նոյեմբերին նախատեսված է բացել ևս 2 մասնաշենք։ Նախարարը լրագրողների հետ միասին շրջեց կատարեց քրեակատարողական հիմնարկում, գնահատելով կատարված աշխատանքներն այնուամենայնիվ որոշ թերացումներ նկատեց։ Բայց կտրելու համար մի քանի րոպե է պետք։ Սվարկեն ձերով էլ կարան պոկեն։ Սվարկեն անհրաժեշտ կոտրվող տերնում։ Չէ, այստեղ հարցեր պետք է լուծվի։ Սակայն դրանք չեն խանգարի, որպեսզի քրեակատարողական հիմնարկի առաջին մասնաշենքը հունիս ամսին շահագործման հանձնվի։ Անհաղթարելի խոչընդոտներ ենթադրենք մեկ ամսվա ընթացքում սա շահագործման հանձնելու չունենք։ Այս մանրամասն ներդրումներ բնականաբար միշտ ցանկացած շինարարության ժամանակ կարող են լինել, դա շինարարը կշտկի մինչև հանձնումը։ Արմավիր քրեակատարողական հիմնարկի ստեղծումը ծրագրվել է դեռևս 2004 թվականին, անկախ Հայաստանի պատմության մեջ սա առաջինն է կառուցված միջազգային չափանիշներին համապատասխան։ Շինարարական աշխատանքները դեռևս շարունակվում են։ Մինչև տարվա վերջ 1200 դատապարտյալի համար նախատեսված քրեակատարողական հիմնարկը պատրաստ կլինի։